108 Սաղմոսի 6 համարում գրված է. Որպեսի քո սիրելիները փրկվեն, ինձ զորացրա. Ես քանի օր Աստված իմ մեջ ինչ որ բաներ ա լսնում, հավատում եմ, որ սա գոնե մեկը կա, որի համար լսված եմ. Դրա համար պարտավորվել եմ վերջնամ խոսալ. Հիմա այդ մեկը կարող արթուն մնալ, մնացածը քնեն եւ երազներ մեջ ջան ասեն, ջան լսեն. Դե այդ մեկը ով արդեն այն խոսքը, որ ինձ բաժինը հասել, այս նույն խորագրի տակ, բայց մի ուրիշ ճյուղ. Այդ ճյուղը հետևյալն է. Մեր անելիքը կամ Աստծո սպասելիքը մեզանից, հորը սպասելիքը մեզանից. Եվ ըստ Հովանուավետարանի 4 գլխի 23-24 համարների, Աստված կամ երկնային Հայրը երկրպագողները փնտրում, ընդ որում հոգով եւ ճշմարտությունով. Այս բաժինն է ինձ ասած, բայց սրան հասնելուց առաջ մի փոքր նախաբան ասեմ. Իմիջալուց ես հասկացել եմ, որ ինչ որտեղ մենք խոսում ենք, ասում ենք նորություն չի։ Հենց ես իմ որոշ ժամանակ առաջ ասածների կրկնությունը մի քանի ասելու կամ եղբայրների կամ ընդհանրապես ես ընդհանրապեսից հետո ասեմ. Ուրեմն Հռոմեացիների թղթի 10-րդ գլխի 8 համարում այսպեսի խոսքեր կան. Ասում է, որ խոսքը քեզանից հեռու չի, քո բերնի մեջ է, քո սրտի մեջ, փրկության խոսքը, որ քեզի ասվեց. Այդ նույնը գիտեք, նաև 5 տականում է գրված, ինչպես եմ հասկանում, ինչպես եմ մեկնաբանում. Ընդհանրապես Աստված մի մեթոդ ունի մեր սրտերին հասնելու. Աստված օտար բաներ չի ասում մեզ. Եթե օտար բաներ ասի, մենք չենք հասկանա. Աստված ասում է այն, ինչ որ մենք ապրել ենք կամ ինչի մեջ ապրում ենք. Մի երկու օրինակ ասեմ. Օրինակ, որ ասեց գրված է, սիրեք միմյանց. Մեզնից ով չգիտի ինչ բան ասեր. Ցանկացած երեխա, չիտեմ որ ամսեկանից արդեն ջոկում է իրան սիրող եւ իրան չսիրողը. Ջոկում է սիրո խոսքերը եւ ոչ սիրո խոսքերը. Հենց որ մենք մեր գիտակցության չհասած արդեն սերը հասկացել ենք. Եթե Աստված ասում է սեր, ինքը նախորոք դրա մեջ մեզ ապրեցրել է, դրա համար էլ շատ հանգիստ կարող ենք հասկանալ. Որ ասում է լսի, մեզնից ով չգիտի ինչ բան է լսել. Որ ասում է հնազանդվի, մեզնից ով չգիտի ինչ բան է հնազանդվել. Եվ այսպես շարունակ, Աստված ասում է այն, ինչ որ մենք արդեն գիտենք, որի մեջ ապրել ենք կամ հիմա էլ ապրում ենք. Շնորհակալ եմ, որ Աստված խաղ չի անում մեր հետ, էլի, ամեն բան տեղը տեղին. Հիմա, արդեն մոտավորապես գամ ես վերնագրին, որի վրա պիտի խոսեմ. Հայրը ինչ սպասելիք ունի իր զավակներից. Մատթեոս ավետարանի 7-րդ գլխի 8 համարում, պարզ, բոլորս անգեր գիտենք, Հիսուսն ասեց, են որ հայրն է, իմիջալուց, որ ես ասում եմ հայր, մայրն էլ դրա մեջ է, պարզապես հայրն եմ ասելու, որտև Աստված հայրը, թե չէ ինչ որ ասելու եմ, նույն բառերը կարելի ասել մոր համար, որպեսի չասեմ հայր, մայր, հայր, մայր, հայր ասեմ, որ և Աստծուն վերաբերվի, և հայրերին, և մայրերին. Ասում եմ, որ հայրն է, որ զավակը, եթե հաց ուզի, միթե քար կտա. Եվ դուք ձեր մարդ տեղով, ընդեղ մի բար ես չասեցի, ձեր մարդ տեղով, որ ձեր զավակներին բարի բաներ տալ գիտեք, բա երկնավոր հայրը, այսինքն Աստված իրան համեմատում է երկրավոր հայրի հետ, երկրավոր հայրը, որ մի բան կարող անել, բա երկնավոր հայրը չի կարող, երկրավոր հայրի մեջ մի սիրտ կա, ինչ-որ մի բան կա, նրա մեջ չկա, հաստատ կա, դրա համար Աստված ամեն մեկին, ամեն մարդ, որ ծնվում է երկիրը, անենց անում, որ սա մի ընթացք զավակ լինի, հետո հայր լինի, հետո պապ լինի, որ լավ հասկանա, թե զավակը ինչա, հայրը ինչա, պապը ինչա և այլը։ Մենակ թույլ չի տվել, որ Աստված լինի, որտև հնարավոր չի։ Ես իմ անձի վրա կարող եմ օրինակ ասել, բայց կարծում եմ,
ձեզնից շատերը այն ինչ որ ասելու եմ ինձ լավ կարող են ասել։ Պարզապես ես եմ ստեղ, ես եմ ասում։ Ես մինչև ամուսնանալս էի հավատքի մեջ, ինչ որ չափ հասկանում էի հորսերը, հասկանում էի, ես ինչ որ ասում հասկանում էի։ Բայց երբ որ հայր դարձա, նոր հասկացա։ Երբ որ հայր դարձա, դարձա պոետ, դարձա բանաստեղծ, դարձա ասմունքող, երգիչ, Սմենով էի աշխատում։ Այն մի գիշեր, որ տանը չէի լինում, հաջորդ օրը կարոտած, ես միշտ ձևի, հասնում էի տուն, այդ Սմենի տեղը գրում էի, երգեր էի գրում, որովհետև արդեն հասկանալ է, հոր մեջ ինչ սեր կա որդու նկատմամբ։ Հոխամբան չասեցի, կարծում նույնը դուք եք, երբ որ հայր դարձար, նոր հասկացար հայրը ովա, նոր հասկացար հոր սերը, հոր սիրտը, հոր սպասելիքները, և ես միտքը շարունակեմ, իմ սպասելիքը որն էր, կրկնում եմ, ես ինչ որ ասում եմ, դուք ավելի լավ գիտեք ես, երբ որ հասնեի տուն, մի հատ երեխուս գրկեի, այն իրա բջի տակը մի հատ պաչեի և հոտ առնեի, ես իմ համար արդեն մի հատ վարզատրություն էր, բա ավելի մեծ վարզատրություն էր, երբ որ երեխես վազելով գալին գնում էր գիրկս, այս ես էր իմ սրտի ուզածը, և սրա հոգևոր ասելաձևը սա է, հայրը ուզում է հաղորդակցություն զավակի հետ, համաձայնեք սրան, ով Արթուն, այդ մի Արթունին ուզում եմ գտնել, հայրը ուզում է հաղորդակցություն, մանավանդ որ զավակն էլ իր հերթին է ուզում հաղորդակցվել ծնողի հետ, այս զավակի հաղորդակցվելը, բայց ոչ թե արդեն մարդու մակարդակով, այլ մարդ աստված մակարդակով, սրա անունն է երկրպագություն։ Երբ որ զավակները ուզում են հաղորդակցվել հոր հետ, ձգտում են հաղորդակցվել հոր հետ, սրա անունն է երկրպագություն։ Եվ աստված հենց էս ա ուզում։ Գիտեք, մեր գիտության կարիքը այդքան աստված չունի, մեր փորձառությունների, մեր խելքի, մեր չգիտեմ, մարդկային ինչ արժեքներ կան, այդ բոլորից առավել հայրը հաղորդակցություն է ուզում, քո հետ հաղորդակցություն է ուզում, և նրա սպասելիքն է, որ նույն չափ դու ուզես հաղորդակցվել իրա հետ։ Դրա համար Հիսուսին, որ ասեցին ամենամեծ պատվիրանը, հենց հետ էր, սիրի քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, սրտով, մտքով և այլն, որովհետև Աստված էլ սիրում է քեզ իր ամբողջ հոգով, մտքով, սրտով, նրա սպասելիքն է, որ սերը լինի փոխադարձ, նրա սպասելիքն է, որ զավակը ուզենա իր հետ հաղորդակցվել և քայլեր անի դրա համար։ Նաև 115 Սաղմոսի 8 համարում գրված է, որ շնաց այդ նույն միտք ուրիշ տեղ էլ կա գրված, մարդը ինչին երկրպագման դրան էլ կնմանվի, դենդեղ կուրքերի համար է գրված, բայց հասկանում ենք, հորը երկրպագողը կնմանվի հորը, կուրքին երկրպագողն էլ կնմանվի կուրքին, մարդ ինչին երկրպագեց կամ ում երկրպագեց, կարող է մի անգամից չնմանվի, բայց ժամանակապետ կեպ կնմանվի, հայրը ուզմա իրա զավակ իրան նմանվի, բնականորեն երկրավոր հայրերն էլ չէ, ոչ մեկը չուզենա զավակը հարևանի նմանվի, բոլորս կուզենք, որ մեր զավակները մեզ նմանվեն, Աստված ուզմա, որ իրա զավակները իրան նմանվեն, իսկ դրա ճանապարհը երկրպագությունն է, այդ միջոցը երկրպագությունն է։ Եվ հիմա երկրպագության շատ կերպեր, ձևեր կան, Աստվածաշնչից 4 օրինակ եմ ուզում ներկայացնեմ և սրանով վերջնական մի նախադասությունով էլ եզրահանգման գամ։ Առաջի օրինակը Աբրահամի օրինակն եմ ուզում ասեմ, որ բոլորիս ծանոթ։ Ծննդոց գրքի 22 գլխում է գրված, որ Աստված Աբրահամին ասեց, քո զավակին բեր զոհի իմ համար։ Բայց գրված է, որ Աստված փորձում էր, իրականում Աստված նպատակ չուներ, որ Աբրահամի զավակը մեռներ, փորձում էր։ Եվ Աբրահամը առանց վարանելու
առանց մի երկմտանքի մի անգամից վերցրեց ու գնաց եւ որ հասավ այդ լեռան ստորոտը ծննդոց 22-ի 5 համարում է գրված ծառաներին ասես դուք ստեղ մնացեք ես տղուս այդ հելնենք երկրպագություն անենք գանք եւ հետո որ եկան ծառաները ի՞նչ տեսան աբրամն ու իր տղեն գնացին երկրպագեցին եկան ու վերադարձան տուն Բայց ներ ինչ կատարվեց, ծառաները երևի չիմացան, բայց քանի որ գրված է մենք այսօր գիտենք արդեն ինչ կատարվեց։ Եվ այդ կատարված ուզում եմ համառոտ մեր ստեղի բարերով, ասենք աստվածաշնչյան բարերը մի քիչ ավելի ճոխեն, էլ ուզում եմ ինչ հասարակ ասեմ։ Աբրահամը իր որդուն ընծայեց Աստծուն։ Աբրահամը որ ասեց գնանք երկրպագենք, Աբրահամը գիտեր ինչ էր անելու։ Իր որդուն ընծայեց Աստծուն։ Եվ բոլորս գիտենք, Աստված այն պահին, որ այդ ընծայումը արդեն պետք է արյունը հեղություն լիներ, կանգնեցրեց։ Ասեց, արդեն տեսա, որ դու չխնայեցիր, քո զավակին չխնայեցիր, ուրեմն ես էլ իմ օրհնությունները չեմ խնայի։ Ինչպես դու տվեցիր, այնպես էլ ես կտամ։ Դու ցանեցիր, դու մի զավակ տվեցիր, եւ ես քեզ միլիոնավոր զավակներ կտամ։ Եվ քեզանով դեռնուվեն երկրի բոլոր ազգերը։ Ես ասում եմ, այն ինչ որ դուք լավ, շատ լավ գիտեք։ Բայց ես քան ինչի՞ համար ասացի։ Սրա անունը դրվեց երկրպագություն։ Գրված որ Աբրամը ընդեղ երկեց, բայց նա ընծայեց։ Իր ամենաթանկը ընծայեց։ Այսօր չեմ կարծում Աստված որևէ մեկի զավակը ուզի։ Բայց դու կարող ես քո թանկը ընծայել։ Դա կլինի Լավ, ուրիշ բան չասեմ, ասենք կարող ենք ասել գումար, չգիտեմ ինչ, քո ժամանակը կարող ես ընծայել, քո թանկ ժամանակը, էժան ժամանակը, օրինակ ես էժան ժամանակ ունեմ, գիտեք որն է, որ դիրքը բացում մի քանի տող կարդում եմ ու քնում եմ, գիշերվա հոգնած, էդ էժան ժամանակն է, բայց երբ որ թանկ ժամանակդ նվիրես, ընծայես Աստծուն, Ինչ եք կարծում, Աստծուց պատասխան կգա, ես հավատն եմ, որ կգա, որովհետև Աստծու սիրտը շարժում է այդ սրտի խորքից, սրտանց ընծայումը, Աստված տեսավ Աբրահամի սիրտը, որ Աբրահամը սրտանց տվեց, Աբրահամը, ինչ ասեմ, կասկածանքով, մտորումներով չտվեց, սրտանց տվեց, դրա համար Աստված այս տեսնելով օրհնեց, հաջորդը, Դավիթի օրինակն եմ ուզում բերեմ։ Բոլորս գիտենք, Աստվածաշնչի մեծագույն երկրպագուներից մեկը Դավիթն է։ Եվ նա երկրպագու էր ոչ թե թագավոր եղած ժամանակ, այլ իր պատանի հասակից։ Նա երկրպագու էր։ Գիտեք, Սաղմոսների մեծ մասը իր գրածներն են։ Եվ կարծում դուք էլ լավ գիտեք, երգերը ծնվում են սիրող սրտից։ Հավատում եք սրան։ Սիրող սրտից են ծնում երգերը։ Դավիթի սրտից ծնվում էր փառաբանության երգեր, երկրպագության երգեր։ Դավիթը էդ էր մտածում։ Դավիթի մտածելակերպը այս աշխարհի մտածելակերպը չէր։ Դավիթի մտածելակերպը վեր էր, ես Աստծո դուր եկավ։ Նաև Դավիթի հատկություններից մեկն եմ ուզում ասել, որ նորից այս մտքի տակ, որ ինքը այս աշխարհի մտածելակերպով չէր շարժվում։ Սովորական, ասենք, այնքան կային, ասենք, նվաճող, զորավար, թագավոր, որ մի քանի հաղթություններ տանելուց հետո այնքան էին հպարտանում, իրանց հրճակում էին Աստված։ Բայց Դավիթը այդքան հաղթություններ տանելուց հետո միշտ ասում էր. Աստվածը ինձ հաղթություն տվողը։ Ինքը արջին ու առյուծին հաղթել էր, ասեց, Աստված ինձ փրկեց նրանց ձեռքից։ Գողիաթին հաղթեց այս Աստված ինձ փրկեց նրա ձեռքից։ Դավիթ իր բոլոր հաղթությունների հիմքը Աստծու մեջ էր տեսնում։ Սա երկրպագուի, սրտանց ճշմարիտ երկրպագուի մտածելակերպը։ Նես աշխարհի մտածելակերպը չուներ, Աստվածային մտածելակերպ էր։ Դրա համար էլ թե 5 տակարանում կամ արքարներից ամոս մեջ, թե գործ քարաչելոս 15-ի, 16-ի, 17-ում, Աստված ասեց, Դավիթի ընկած խորանը նորից պիտի վերականգնեմ։
Աստծո դուր այնքան էր եղել Դավիթի այդ երկրպագությունը։ Աստված որոշեց, այնքան բաներ էին քանդվել, այնքան բաներ եղել էին ու չկային։ Դավիթի խորան Աստված ասեց պիտի վերականգնեմ։ Ես հավատում եմ, որ սա հիմքը երկրպագությունն էր։ Աստված երկրպագության նկատմամբ անտարբեր չի կարող անցնել։ Երկրպագություն Աստված պիտի օրհնի, պիտի բարձրացնի, պիտի վերականգնի, եթե հանկարծ այդ երկրպագությունը վնասված է։ Սա մեր համար օրինակը, թե չէ, սիրելիներ։ Հայրը այս է ուզում։ Հայրը Դավիթի նման երկրպագող է ուզում։ Դավիթի նման երկրպագող է ուզում։ Հաջորդ օրինակը Դանիելի։ Դանիելի մասին շատ չեմ ասի, բայց Աստված գիտի, թե ինչքան է։ Դանիելը պարապ մարդ չէր, մի երկրի վարչապետ էր, բայց նա օրը 3 անգամ պիտի իր աղոթքը բերեր։ Անկախ նրանից արգելիչ օրենք էր ստորագրված, ինչ են ասում, վերջը իրանով հետաքրքրվողներ կային, պահակներ կային, ինք իր աղոթքը պիտի բերեր։ Ես հավատում, սա երկրպագող սիրտն էր։ Նա չէր կարող չերկրպագել Աստծուն։ Թեկուզե վտանգ կար, չէր կարող չերկրպագել։ Դրա համար էլ Աստված հրեշտակին, որ ուղարկեց, Դանիելին գիտեք ինչ ասեց. «Ով սիրելի մարդ, ով կուզես բարերը լսի Աստծուց»։ Բոլորս էլ կարող ենք լինել այդ մարդը, եթե այդ երկրպագողը լինենք։ Այդ երկրպագողը։ Վերջապես մյուս օրինակը Հիսուսի օրինակն եմ ուզում ներկայացնեմ։ Այս մի տեղի գոնե կարդա։ Հովանու ավետարանի 8-րդ գլխի 29-ը համարում կարդում ենք. «Եվ ինձ զուգարկողը ինձ հետ է, հայրը ինձ մենակ չթողեց, որովհետև ես միշտ նրան հաճելի եղած բաներն եմ անում»։ Հիսուսի խոսքերն են։ Հայրը ինձ մենակ չթողեց, հայրը ինձ հետ է, որովհետև ես միշտ նրան հաճելի եղած բաներն եմ անում։ Հիսուսը վերին աստիճանի, բարձր գնահատականի երկրպագողն էր, չնայած որ ինքը հավասար էր Աստծուն։ Բայց դեք Ֆիլիպեցիների 2-րդ գլխի մեջ ասում է, որ Աստծո կերպարանքը ունենալով իր անձը խոնարեցրեց։ Նա մարդկային մարմնի մեջ ամբողջ էությամբ երկրպագող էր։ Բայց ուզում եմ ես խոսքերի վրա մի քիչ շարունակեմ, ասես մի քիչ փորձեմ ներկայացնել։ Ես ասում եմ, հորը նրան հաճելի եղած բաներն եմ անում։ Մի հատ օրինակ եմ ուզում ասել, այսի կրկնություն կլինի ոմանց համար, որտեղ շուտ ասել եմ ինչ-որ տեղեր, բայց ամեն դեպքում ուզում ասեմ, որտեղ ստեղ ես հետ եմ տեսնում։ Պատկերացնում եմ մի հատ հայր, արդեն սովորական մեր նման մարմնի մեջ ապրող հայր, որը շատ երեխա ունի, գցենք, օրինակ 10 տղա ունի, որից մեկը կորել է։ Ժողովուրդ, ես մեծանալուս հետ լացկան եմ դառել, հազիվ եմ ինձ զսպում ներող կլնենք, որ մարդու երեխեն կորի, ես չգիտեմ, ովը հասկանում ես մարդու սիրտը, ես մարդու ապրումները։ Եվ են 9 տղեկ եկել են հորը ուրախացնելու։ Չգիտեմ, քեֆ են կազմակերպել, կներեք, որ ասեմ, կոնֆերանս են կազմակերպել, ինչ են կազմակերպել, որպեսի հորը ուրախացնեն։ Բայց տղեկից մեկը տենում է, որ միևնույն է, հայրը ինձ ամբողջ սրտով չի կարում ուրախանա։ Եվ հետաքրքրում հասկանում է, որ հոր սիրտը կոտրված է կորած որդու պատճառով։ Եվ որոշում է, որ գնա այդ աղբորը գտնի։ Եվ հորը ասում է, հայր, ուզում եմ գնամ աղբորս գտնելու։ Ես հավատնում, որ հայրը, ոնց ասեմ, մի բան կթացի նման, կասի գնա տղա ջան, ինչ որ պետք է ես կանեմ, գնա աղբորդ գտի։ Հիմա սա բերեք սրան անուն դնենք, ասենք Հայկ դնենք անունը, հայ էլի, գնաց ասենք աղբորդ գտնելու։ Ես սենց եմ մտացում, են 8 տղեկը ինչ են անում, հեր ուրախ է տղեկի համար, տխուր չի, նենց որ ես տղեկի համար ոչ մի վատ բան չեմ մտացում, ոչ մի սխալ բան չեմ մտացում։ Բայց
կարծում եմ մոտ ավրապես կես ժամ մեկ, մի ժամ մեկ պետք է զանգի Հայկին։ Հայկ ջան, որտեղ ես, ուր հասար, ինչ կա, ինչով օգնեմ։ Ես կարճ ուզում եմ այս միտքը ասեմ, հոր ներկայություն է նութի հետ, բայց հոր սիրտը այն մեկի հետ, հոր սիրտը նրա հետ, ով որ գնացել է իր աղբորը գտնելու։ Չիտեմ իմ հետ համաձայնվողներ կան թե չէ։ Այսինքն Աստծո սիրտը, որ քո հետ լինի, սա ամենամեծագույն բանն է։ Իսկ Աստծո սիրտը երբ քո հետ կլինի, Հիսուսն ասեց, ես նրան հաճելի եղած բաներն եմ անում։ Իսկ այդ ժամանակ հոր համար ամենահաճելի բանը այն է, որ իր կորած որդին գտնվի։ Դրանից մեծ ուրախություն չկա, այսօր արդեն եղբայրները ասացին, այն որդին, որ վերադարձել էր, հայրը ինչ արտահայտվեց, ինչ ասաց, աղբերդ մեռած էր, կենթանացավ, կորած էր, գտնվեց, սա է հոր ուրախությունը, որ կորածը գտնվի։ Բայց ես մի քիչ էլ եմ ուզում այս օրինակի մեջ գնամ առաջ։ Պատկերացրեք, մի որոշ ժամանակ Հայկից խաբար չկա, վերջը հերը քթավ, Հայկ ջան, էսուր ես, ինչ եղել, պապ ջան, փողերս պրծել էր, ստեղ ասի մի քիչ աշխատեմ, ճիտեմ, փող գազերս, այ տղա ջան, որ քաղաքը գնաս, ես այդ քաղաքի բանկերին փող կուղարկեմ, գնաս ստացի, աղբերդ փողից թանկա, այդ փողը որտու՞ պիտի վաստակես, թող էդի գնա աղբորդ հետևից, աղբերդ ավելի թանկա։ Այո, Հիսուսը Մատթեոսի ավետարանի 17-րդ գլխի մեջ գրված է, որ Հիսուսը ուղարկեց ավետարանչության, ասեց ձեր համար զապաս բաներ մի վերցրեք, ձեզ պետք է կերակրել, կկերակրեմ, պետք է հագցնել, կհագցնեմ, քեզ բան պակաս չեմ թողի, մենակ գնակորածին փնտրելու է, փրկելու։ Եվ ուզում եմ հրճակեմ, այս օրինակ ես որ ասեցի, այս օրինակի իրագործողներից համար առաջինը Հիսուսը ինքն էր, նա փառքերի մեջ էր երկնքում, բայց նա տեսավ հոր սրտի ցավը կորածների համար, իմ ու քո համար, և որոշեց, հայր, պիտի գնամ իմ աղբերներին փրկելու։ Եվ հայրն էլ ասեց, գնա տղա ջան, ես քո հետ եմ։ Դրա համար Հիսուսն ասեց, հայրը ինձ մենակ չթողեց, հայրը ինձ հետ է, որովհետև ես նրան հաճել եղած բաներն եմ անում։ Որն է հաճելի? Ամեն մի փրկվողի հետ երկինք ուրախացավ, ամեն մի փրկվողի միջոցով երկինք ուրախացավ։ Եվ այս գործը, այս բանը Հիսուսը ավանդեց մեզ, փոխանցեց մեզ, ինչ կանես, դու գիտես, բայց հոր սիրտը, արդեն իմացանք ինչից ավելի ուրախանում, հոր սիրտը ուրախանում է, երբ որ կորած որդին գտնվի, և ես ու դու կարող ենք այդ կորածներից գոնե մեկին գտնելու, մենք էլ մի ժամանակ կորած էին, և օրնյալին են նրանք, ովքեր մեզ գտան, ովքեր պատճառ եղան, որ մենք գտնվենք, և օրնյալ լինես դու, որ դու պատճառ լինես, մեկը գտնվի, հավատա երկինքը դրանից պիտի ուրախանա, Աստծո սիրտը դրանից կուրախանա, և ես բարերը արդեն քեզ էլ կվերաբերվեն, հայրը միշտ իմ հետ է, որտև ես նրան հաճելի եղած բաներն եմ անում, հոր սիրտը թող քո հետ լինի, հայրը երկնքում նստած, գիտեք, 57, Եսայի 57-ի մեջ ագրված, ես երկինքներում եմ լինում, բայց լինում եմ կոտրած ու խոնար սիրտ ունեցողի հետ, ես ուզում ես էլ միացնեմ, ով որ ինձ հաճել եղած բանը կանի, ով որ ինձ կուրախացնի։ Եվ վերջապես երկրպագության համար մի հատ եզրահանգում ասեմ, եզրակացություն, ինչ որ կանես, կերքես, կնծայես ինչ-որ բան, ինչ-որ գործ կանես, կու գործի կենտրոնում լինի հոր սերը, ոչ թե փող աշխատելը, ոչ թե ես մարմինը գիրացնելը, ոչ թե չիտեմ երկրավոր ինչ-որ հաջողություններ կամ դղյակներ սարքելը, լինի հոր սերը, կո շարժառիթը լինի հորը ուրախացնելը, երկնավոր հորի նկատ ունեմ, կո հիմքում լինի նրա սերը, Աստված սրանում դնում է երկրպագություն։ Եվ հենց ես ուզում, քեզանից հենց ես ասպասը, որ դու իրան հաճելի եղած բաներ անես, այդ դեպքում ինքը քո հետ կլինի, և ձեր հաղորդակցությունը կստացվի, որտև ամենասկզբից ասացի, հայրը երեխու հետ հաղորդակցություն ա ուզում,
Ես երկնավոր հայրն էլ երեխու հետ հաղորդակցություն ուզում։ Երկնավոր հայրն էլ երեխու հետ հաղորդակցություն ուզում։ Եվ վերջապես նորից կրկնեմ այն ամենասկզբի ասածս խոսքը։ Սաղմոս 108:6-ը։ Որպեսզի քո սիրելները փրկվեն, ինձ զորացրա։ Ես հիմա հրճակում եմ, Աստված զորացնի այս մարդկանց, որ Աստծո սիրելները նրանք, ովքեր դեռ փրկված չեն, նրանք փրկվեն։ Կարող է, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բայց համբեր եք, համ միատ։ Կարող է, այդքան պարշ չլինի, քեզ զորացնելով ոնց մի փրկվի, այո, քեզ զորացնելով, որ դու զորանաս և այդ քո զորությունը գործածես հոր ուրախացնելու, Աստծո ինչ-որ մի սիրելի կփրկվի, որ դու գնաս քո կորած աղբորը փրկելու, գնաս քո կորած աղբորը գտնելու, Աստված սրա համար քեզ կզորացնի, և դու կդառնաս Աստծո ուզած երկրպագուն։ Հայրը երկրպագողներ է փնտրում, որտեղ իրա զավակների մեջ։ Զավակներ կան, որ իրանց աղոթները միշտ տեսա, տուր, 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 ընդվորում մենակ ինձ տուր։ Բայց երկրպագողի աղոթքը ես չի։ Երկրպագողի աղոթքը սրանից բարձր մակարդակի մեջ է։ Եվ հիմա, որ հեսա հրավիրեմ աղոթքի, կառաջարկեմ, որ այդ քո տուր տուրը հիմա չասես։ Չնայած գիտեմ, որ բոլորն էլ կարիքներ ունեն, այտենց մարդ չկա, որ կարիք չունեն, ես էլ Աստծուց, մարդիկ կա, որ կարիք չունեն, չեն աղոթի ընդհանրապես։ Հիմա, գիտեմ, բոլորն էլ կարիք ունեն, բայց եկեք հիմա, ոնց որ Աբրահամը ընծայեց, մեր ընծայման խոստերը ասենք, ոնց որ Դավիթը գովաբանեց, և ինքը թագավոր լինելով, ասում էր, որ քեզ ունեմ երկնքում, երկիր վրա ինձ էլ բան պետ չի։ Մեր գոհությունը բերենք, և կուզեմ, որ ոմանք, մանավանդ են մեկը, որ ինձ լսում է, խոստում տա, որ ես գնամ մի կորացի գտնեմ, գնամ մի կորացի բերեմ Աստծո մոտ, բերեմ հոր մոտ, եթե համաձայնեք, եթե ոտքի կանգնենք։